Ողջունում եմ լավ մարդկանց Պադգորիցայից, նայեք, ես էլ սրանց տոնածառն է։ Այսօր 17-ն է ամսի։ Հիմա տեսեք, ինչքան, ինչ աստիճան ազնիվ ես բլոգեր եմ։ Հիմա լսեք ինչ եմ ասում ուղղակի։ Իմ նման ոչ միայն հայաստանցիների, հայերի մեջ, այլ вообще արտասահմանցիների մեջ ոչ մի հատ չկա։ Հիմա տեսեք ինչ եմ ասում։ Տեսեք, Չեռնագորիան, Ցեռնագորա կոչվածը, Մոնտենեգրո, կապված Եվրոմիության ինտեգրման այդ հարցերով Հայաստանի համար, քաղաքացիների համար վիզա է մտցրել, այսինքն Հայաստանի քաղաքացիները ստեղ միայն արդեն վիզային ռեժիմ է, վիզայով կարող են գալ։ Հիմա տեսեք, ես գտնվելով այստեղ, պահանջում եմ, գտնվելով այս Ցեռնագորայում, պահանջում եմ, որ նույնը անեն այս երկիր կոչված Ցեռնագորայի քաղաքացիների նկատմամբ, այսինքն առանց վիզա մուտքը Հայաստան փակեն, տեսեք, գտնվելով այստեղ է, առանց վիզա մուտքը Հայաստան փակել միայն վիզայով։ Հիմա եթե ուզում եք, գրեք մեկնաբանություններում, կարամ նույնը, չնայած ասել էլ եմ, ռուսերեն էլ ասեմ, առանձին հոլովակ անեմ, անգլերեն էլ ասեմ, խնդրեմ, գրեք մեկնաբանությունների մեջ։ Տեսեք ինչ աստիճան ազնիվ ես քաղաքացի եմ։ Իմ նման вообще, եւ համեմատեք մյուսները, ովքեր քաղաքական դաշտում են, ինչ ղախպի ծնունդներ են, կապ չունի որ երկրներում են գտնվում։ Հասկանում եք, դրանց ոնց կարաս ինձ հետ համեմատես։ Հիմա ես կշարունակեմ մի րոպե։ Լավ, հիմա տեսեք, ինչ բան կարիք կա, ինչ իմաստ կա, ես իմ շքեղ նշել ոնց որ Երևանում, տեսեք, ես Պադգորիայի անցյալ տարվա տոնածառն է դրել, ես հիշում եմ անցյալ տարվան։ Եթե քաղաքացիները մանչում էր, էլի, քակեմ ստեի քաղաքացիները, ասենք, մարդ չէ։ Հա։ Իսկ Երևանում ո՞ւմ ա պետք է քո շքեղությունը, ղախպի տղա Նիկոլը։ Հա, գնացել հեծանի, անեցա, հեծանիվ քշում, կարծես այնպիսի երկրի ինքը անունը զբաղեցրեց, հա, վարչապետի աթոռին, հա, լավ եւ որի քաղաքացիները, ես իմ ինչ հնարավորություն, ղախպիցը, լավ, ես կշարունակեմ հիմա, զարյադքս, հա։